5, 15 և 5, 16 ընտրատեղամասերում ջրի բացակայության պատճառով խայտառակ վիճակ է ստեղծվել։ Facebook-յան իր էջում այս մասին ահազանգել է ապրելու երկիր կուսակցության անդամ Տիգրան Սահակյանը։ Ժամը լրատվականի նկարահանող խումբը գնացել է ահազանգի հետքերով։ Ընտրատեղամասից մեզ տեղեկացրին, որ լուրջ վթարը տեղի է ունեցել դեռևս ուրբաթ օրը, ընտրատեղամաս ջուր են բերել դրսից։ Բավականին լուրջ վթար է տեղի ունեցել, բայց հենց հիմա էլ բոլոր ուժերը կենտրոնացրել են, որպեսզի խնդրին լուծում տան, բայց բերվել են ջրեր, որպեսի ընթացքում մարդիկ կարողանան կարիքները հոգալ։ 5-15 ընտրատեղամասում ոչ մի խախտում չի արձանագրվել, ամեն ինչ ընթանում է բնականոն հունով։ Առաջին հաշվարկի ընթացքում ունեցել են 215 ընտրող, շարժը բավականին լավ են գնահատում, բայց 5-16 ընտրատեղամասում Տիգրան Սահակյանի գրառման համաձայն հանձնաժողովի անդամները, վստահված անձիկ ուդիտորները ստիպված են երկար ժամանակով լքել ընտրատեղամասը իրենց կարիքների համար։ Մեր այն հարցին, թե ինչով է պայմանավորված ընտրատեղամասից պարբերաբար դուրս գալը այն դեպքում, եթե ջուր բերում են, 5-16 ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահը պատասխանեց. Բայց դուք անթա դուրս եք գալիս, ընդմիշտ հանձնաժողովի անդամները ինչի համար եք դուրս գալիս։ Մաքուրոտ ուղակի դուրս կան։ Գործող կարգի համաձայն ընտրատեղամասում եղած որևէ մեկին օրենքով արգելվում է դուրս գալ ընտրատեղամասից։ Քնարիկ Պետրոսյան, Աշոտ Մանուկյան, ժամը լրատվական։